Τόπος βαϊτοποιίζεται στη θάλασσα ζεστός σαν και ένας άγροχος βρέλια σαλάμ που είναι από το φανταστό τόσο γλυκό το φθινόπωρο αυτό τούτος ο ουρανός ο φθινοπορεινός είναι ο αυθεντικός ο Αλεξάνδρινος Շատ բարև ձեզ, մի հատ էլի շերանեմ էջերիս Հատուկ ես երկն եմ դրել, Յաննիս Կոցիրասի կատարմամբ Ալեքսանդրիա, Եգիպտոսի Ալեքսանդրիան նկատի ունեն Այսինքն եթե մենք հետևելիս լինեինք մեր որոշակի օլիգարխների եւ հետարքիր միքստուրա է, չէ, Հայաստանում Օլիգարխատը գտել է իր հայ օխլոսին, հասկանում եք Ինչ որ սենց պլուտոկրատ դարձած նախկին օխլոսները, որ օլիգարխ են դարձել, գտել են իրանց մաչը ու իրանք այտենց որոշել են, որ Շուշին հայկական չի, Արևմտյան Հայաստանը Հայաստան չի, Սյունիքը Հայաստան չի, այս հունարեն երգն եմ դրել, որ հասկանաք ձեր այդ ժեխապետերիդ ու ձեր բաժին ընկած ժեխի ու ցիվիլիզացիայի տարբերությունը, որը երգում այսօր իր Ալեքսանդրիայի մասին, որտեւ ինքն է Եգիպտոսում Ալեքսանդրիան դարձրել հոգևոր մշակութային ու կրթական արխայիկ աշխարհի կարևորագույն կենտրոն ու այսօր հույնը դեռ ստեղծագործում է երգելով Ալեքսանդրիայի մասին այնպես ինչպես Ալեքսանդրիան հավիտենական արժեք է ոչ թե որ հիմա Եգիպտոսում ու չի կարելի ասել որ Ալեքսանդրիայի մասին երգեր երգել որովհետև եգիպտացիների հանդեպ այդ կարող է դժեղ անասուն տիրոջ մերը ու այս ջղային լայվ ալնելու բոլոր զգայուն տղամարդկանց ճակերտավոր տղամարդկանց Ճակերտավոր տղա, ճակերտավոր մարդ, ռադեղեք, կամ էլ լսեք ու սատկեք ներսից ձեր տիրոջ մերը։ Ոնց որ երկիրն եք տանում։ Տապասի տաղրիա, Я салам սապի Ալեքսանդրիա։ Ձեզ я салам չի կարելի ասել, я քալամ եք դուք ձեր տիրոջ մայրիկը։ Ախ, անագիամու։ Բարև ձեզ, չգիտեմ երկար լայվա, կաժ լայվա, ինչը definitely ջղային լայվա, որովհետև արդեն հնարավոր չի, ինձ էլ ասում եք լայվ արա, կամ չգիտեմ մարդ կա գրում ասում է, արի ստեղ չգիտեմ ինչ, ձերը տեղ լնելու տարբերություն ու իմս տեղ լնելու տարբերությունը որն է, ցանկացած հայ, աշխարհի ցանկացած կետում, եթե իրեն հայ չի զգում, եթե իր հայրենիքը չի զգում, Այսօր իր հայրենիքից կտրում են, Սյունիքը կտրում են, տանում են, բնականաբար մնացածն են տանելու, որովհետև ես Սիրիան տեսած աղջիկ եմ ու վերլուծած մարդ եմ, ես Իրաքը տեսած ու վերլուծած մարդ եմ, այդպես է աշխատում ՆԱՏՕ-ն, այդպես է ՆԱՏՕ-ի կեղտոտ գործերը անում Թուրքիան տարածաշրջանում ու Հայաստանը ոչ մի տարբերություն չի լինելու, եթե կա փոքրինչ տարբերություն, դա Ռուսաստանի Դաշնության կրեդոյի շնորհիվ է, որը այսօր մսխվում է հասարակության բոլոր շերտերի կողմից, դիմություն գրողոսով ջանդամություն, որովհետև կրկին ամենահին հայկական ադատն է, որ մեղավոր են բոլորը, բացի մեզանից։ Մեղավոր են բոլորը բացի մեզանից, մեղավոր չի ընդդիմությունը, որ որոշեց, երեք դեռ հայտարարում էր, որ սա դավաճան է, որ սա նիրոկապաժատնի է, որ սա կեղտի բոճկա է, որ սա չգիտեմ ինչ գրողուսև ջանդամ է, տարավ նոյեմբերինից մինչև փետրվար, ման տվեց ժողովրդին, քանի հոգի, քանի ռայս կովիդով հիվանդացավ, չգիտեմ թոքաբորբով հիվանդացավ, չգիտեմ ինչ եղավ, հետո ինքը գնաց այդ ժողովրդի թիկունքի հետևում Արմեն Սարգսյան անասունի հետ Կոկոլ Փաշինյան անասունի հետ ու вообще իրանք մեջ անասուններով գործարքներ արեցին, շարը գցեցին, թե բա այդքան ժողովուրդ չէր գալի, ժողովուրդն էր մեղավոր, որ ես իրան չփրկեցի։ Իրանք իմ շուրջը չեն համախմբվում, ես եմ փրկիչը, բոլորդ համախմբվեք իմ շուրջը։ Տարան խափեցին, ման տվեցին, հետո շուրեկան ասացի, ես գնում եմ իր այդ ընտրությունների։ Թուրքի հետ գնացել եք ընտրությունների։ Այսօր թուրքը իրականացնում է թրքաբարոտ Թրքի ոճով, թրքի մտածելակերպով իրականացնում է ռեպրեսիաներ։ Բոլոր սյունեցի քաղաքապետներ, համայնքապետներ, մարզպետներ, ռազմական գործիչներ, ցանկացած մեկը, ով Սյունիք չպետք է հանձնի, չի թույլ տա, իսկ Սյունիքը արդեն դարպասն է, Արցախը դա չինական Պարիսպն էր, ողջ Հայաստանի, ողջ հայոց աշխարհի։ Պարիսպը քանդեցիք։ Հիմա դարպասն է, Սյունիքն է։
Արել են այդ գերանը ու խփում են, ու բացում են, ու Ամերիկան է խփողը։ Մեկը Ռուսաստանի վրա մատ թափ չտա ու ցույց չտա ու ոչ թե որ ես ռուսամետ եմ, որովհետև դուք չեք տեսնում այդ խաղերը, որ արդեն երկրորդ համաշխարհայինից ի վեր արևմուտքը ինչ ձևով է աշխատում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մակարդակով, ինչպիսի դիվանագիտական պայքար է գնում, մի կողմից Ռուսաստան, Չինաստան, Իրան բլոկի, մյուս կողմից արևմտյան բլոկի միջև, չեք պատկերացնում այդ կոնյունկտուրայում Թուրքիայի դերը գործառական, ռազմավարական, դիվանագիտական առումով իրենց գործելավոճը ձեզ հետաքրքիր չի, դուք լծված, այսինքն ինքներդ լծված ձեր էգոյով, ձեր ինքնախաբեության, չգիտեմ ինչպիսի թռիչքներով, որ ես չեմ գտնում ինձ հարիր, որ ես դրան տամ ինչ-որ մասնագիտական վերլուծություն, ես չեմ կարող քաղաքագիտորեն վերլուծել ոչ քաղաքական էլիտայի, ոչ ռազմական էլիտայի, ու ոչ բիզնես էլիտայի որևէ պահվածք, որովհետև դուք չունեք այդ պարալելները, այդ զուգահեռները, որոնցով ես սովորաբար կամ ցանկացած այլ վերլուծաբան այդ պարամետրերը, որոնցով մենք կարող ենք վերլուծել, ասենք միջազգային մագնատ, բիզնես մագնատ, ծագումով հրեա, ռազմական գործի, բիզնես գործիչների, հետո բնականաբար ռազմական ճանապարհ անցած Իսրայելի կամ Իրանի վերին էշելոնի ներկայացուցիչներին, չէ, այնտեղ չծառայեց մարդիկ զապրոստը պրոստ իշխանության չեն գալիս, այնտեղ չծառայեց բիզնեսմեններ չկան, հասկանում եք, այնտեղ հայրենիքի սահմանը կաշվի վրա չզգացած մարդկանց թույլ չեն տալիս այդ դույզնիսկ մոտենալ առհասարակ պետականության որևէ մասնիկի ու հիմա այդ ձեր 90-ականներին ստեղծված ձեր քաղաքական, ձեր բիզնես, ինչ-որ կրուցյակ, ինչ-որ ռազմական, չգիտեմ ինչ, այդ թերմացքային մտավոր անբավարարվածության դրսևորումներով դուք կեղեքում եք այն ինչ-որ կոչվում է հայրենիք։ Իրականում ամեն մեկը ձեր շահին եք մտահոգ, ամեն մեկը ձեր բիզնեսի, ձեր դիրքի, ձեր ստատուսի համար եք մտահոգ, բայց դուք այնքան անպատկառ եք, որ այդ ամեն ինչ ուզում եք մեր վրա վաճառել հայրենասիրության, ազգասիրության, ազգապահպանման փաթեթով։ Երբ որ մեծ մասը ուղղակիորեն մեզ հրում է արևմուտքի գիրք, իսկ արևմուտք մեր տարածաշրջանում հատուկ սպյուրքին համար, որ այս շուկը լուխին բես ասենք բարգազեք ձեր ամերիկաները գրողի սև ճանդամները, որ կգարձեք, որ միակ թշփախդությունը, որ Ռուսիան Հայաստանին մեջն է։ Ռուսերը երթանն է, յալլա արևմտյան Հայաստանն է, պիտի բերեք ղարսը, պիտի ազատագրվի, ասղեջ թուրքերը 100 տարի է ամենայն հայոց հողերը գուզեն մեզի դալ, բայց ռուսը չի ցկեր գոր, իշալլա ծեր երազած Ամերիկան եւ էշուկը լուխ Բրիտանիան, հանգարց հիշերը, որ հիմա գրնա ատ հողերը մեզի դալ, իրականության մեջ շակար գծուցնե գոր, որ այդ մնացած գդորնա պիտի անե, եւ Թուրքիո գիրգը մեզի գլեցնեն գոր, գթերկանա գոր Հայաստանը։ Հայաստանի թրկացում են հայերու վերջնական գոդորած գես վարգյան է։ Ձեր էշ գլուխներուն մեջ ինչպես աս բարս օրինաչափությունը մեր պատմության մեջ դրված միակ կարևորագույն առանցքային դասը բյուզանդական գայստրության անգում է ի վեր աս բզդիկ ճշմարտությունը որ քրիստոնեության մեր առաքելության հետ գաբ ունի, բայց հոն ուղեղնի չի պիտի աշխատի, անոնոմար քրիստոնեական առաքելության դեսանգնը ասի չի պիտի գրնամ սեզի բացադրել։ Սո պիտի բացադրեմ, որ at մեկ միակ ճշմարտություն դասը պատմական, որ եղած է մեզի համար, ասիգա ձեր էշ գլուխներում եք չի մտնարգոր։ Դուք իսկապես կմտածեք որ պետք է հանձնվի ամեն բան, եւ մենք պիտի երթանք Թուրքիո գիրգը, եղեր որ վերջը ինչ որ խաղաղության քրողսև ջահաննեմը լա։ Երբ որ գսեն քո ցեղասպանությունը դգջանչնան, բայց ադգե իրավական հետևանքներ չի բխիր, ինչ կնշանակե սավի։ Գումարած Արցախի հանցնում Կումարած որ հիմա Սյունիքը գուզեն, կումարած որ թուրքը գսե գոր, ես Հայաստանի հետ գբահանչեմ, վերջնական ճագերդավոր խաղաղության համացայնակիր։ Հույներն ալ 10 սորված են, at 10 մեկը դասացված կդարձած է։ Եթե թուրքը գխոսի խաղաղության է, բադրաստվիր բادرազմի։ Ձեր որ Ամերիկա կբնագիք, ձեր էշ գլուխներուն մեջը ինչպես մտցնենք,
որ Սուրիայի հետ խաղաղություն խոսեցավ, բادرազմ ստացավ, Իրաքի հետ խաղաղություն խոսեցավ, բادرազմ ստացավ, Գիբրոսի Հունաստանին հետ խաղաղություն խոսի, Գիբրոս Հունաստան արդվնե իրիգուն զորավարժություններ, ռազմական նոր դաշինքներ, դիվանագիտական նոր միություններ կստեղծեն գոր, որովհետև գիտեն թուրքը ինչ է, yani լման դարաձաշրջանը գիտե թուրքը ինչ է, միայն հայը չգիտեր սավի, եւ ինչպես գլագոր այդ հայ գոչվածը ճագերդավոր էշու գլուխը, ինձ եւ բիզնես էլիտ եղած է, հասկացար եւ ռազմական էլիտ, ուր է Սոնիկ Գասպարյան, ուր ես դու вообще, արա, խիչ ես խոսում։ Երկու զինվորը 3 օր կորել, չեն կարում գտնեն։ Գնացել են ակետից բկետ, են Հայաստանի քարտից արդեն պրծնում է, հասկանում եք ինչքան փոքր է տարածքը։ Չեն գտնում այդ երկու զինվորին, չգիտեն որտեղ են այդ զինվորը, ու ոչ մեկ չի խոսում։ Հայաստան դաշինքը կատարում է հայտարարություն։ Ցավը տանեմ, պարոն Քոչարյան ջան, մեռնեմ ես քո անցած ճանապարհին ու ամեն ինչին։ Ինչ անենք մենք ձեր հայտարարության հետ։ Ինձ կարեք ասեք։ Ինչ անենք ձեր ՍԴ-ի հրաշալի առանց իրոնիայի մասնագետների հրաշալի ներկայացումների հայտարարությունների ինչ անենք երեխեք որտեղ քսենք ուտենք ու հողը մեր հայրենիքը չկորցնենք որտեղա ձեր որևէ նախաձեռնություն համապատասխանում վտանգի այն աստիճանի որի մեջ ոչ թե գալիս է ինքը եկել է Ինքը եկել է ասում է Զանգեզուրը իմն է, Սևանը իմն է, Երևանը իմն է։ Ես գալու եմ այդտեղ ապրեմ, դու այդտեղ չպետք է ապրես։ Տարածում են, գերությունից եկած տղոն սարքում են հերոս։ Այսքան անասուն ազգ որտեղից։ Հույն դեսպանից եք խոսում, ասում եք Ադրբեջանում Հունաստանի դեսպանի համար Շուշին օկուպացված չի։ Ինչ իրավունքով է գնացել։ Կամ Նիդերլանդների հայ համայնքը բողոք է ներկայացրել, Նիդերլանդների ԱԳՆ-ից պատասխան է պահանջում, ինչու է Ադրբեջանում Նիդերլանդների դեսպանը գնացել Շուշի, որովհետև նավթ ու գազ ձեր տիրոջ մայրիկը, Նիդերլանդների դեսպան։ Նիդերլանդներում Հայաստանի դեսպան, որ թավիշ է սանոսում Նորմալ տղա էր ժամանակին, որ թավիշ եթիմ ես, կարիերիստ ամբիցիոս սատկում ես վադ որակի, ու պրոստ ուզում ես, ախ Կարմեն Գրիգորյանը, Էրդողանի արտաթորանքը, որ գալու է նստի ԱԳՆ-ում, ուզում ես իդու էլ իր արտաթորանքը դառնաս, դու ես Նիդերլանդերում դեսպան, չէ, թավիշ էր ռեկլամանում, չէ, ամենը թավշագույն աննասուն դեսպան էր, եթիմի թուլը, էտում որ ծառայում ես, կներես, ես հետ եմ վերցնում, հետև ես քո հորը հարգում եմ, դու քո հորը չես հարգում, Ինքը հացադուլ էր արեմ հանուն հայրենիքի, դու հանուն հայրենիք ես ծախում, հասկանում ես քո աբսուրդը, ինձ կարաս ասես, էդ ինչ ուղեղով ես դու, ծառայում, մետ վարչապետ կոչված եթիմ թուլի, որ նոյեմբերինի հայտարարություն է ստորագրել ու Շուշին է հանձնել, ու ոչ մեկը չի իմացել դրա մասին, դու ԱԳՆ-ում աշխատող Հայաստանի նվիրված գրող Ուսեփ Ջահաննամ, իր համապատասխան տեղերը մտածեն, ըմբոս դեսպաններից չես եղել, չէ հանուն հայրենիքի, տակացուվ դեսպան ես եղել, չէ Այդ ոնց է դու ծառայում ես, Շուշին ծախացին, ում համար ցույց են անում են ժեխերը, ովք էսը պաշտոնի են պահում, ու ասում են այն Շուշին միշտ էլ ադրբեջանական է եղել, այն ժեխը, որ գրզույթուն է հավաքարար է աշխատում, էտա չէ քո էլեկտորատը, չէր ուզենա ես ըլնեի քո էլեկտորատը, իրար հետ աշխատենք, սա հետ բերենք, չէր ուզենա անասուն, ոնց ձեր այդ գորալով ջղայն չխոսանք, Ձեր մեջ հայը ծածկել է, ուտեղը թուրք է չի ծնվում, չէ՞ մեկ ամի օբայ է, մեկ աննասուն զոմբի է։ Աբիժնիկ սատկած տականք եթիմի թուլը։ Որից մեջ բացում ենք եթիմի թուլը, հետները սովորել ենք, հետները հայատներում խաղացել մեծացել ենք, Երևանի փողոցներն ենք։ Արցախն ենք։ Մեկը մեկից աննասուն է կարա, բացում ենք Ինձ կարաս ասես, ինչի է, որ դու կարաս ծառայես, Շուշին հանձնած եթիմին, բայց քո, որտեղ դու դեսպան ես աշխատում, այդ երկրի արտգործնախարարությունը, որի ամբողջ ստրուկտուրան կանգնած է, հոլանդական նարքայական ընտանիքի կորպորատիվ շահերի մասին ուսումնասիրություններ արած չկաս, հոլանդական պետական նավթային ընկերության կապերը Ադրբեջանի հետ figure out չես արել, հատուկ մի հատ live պետք է անեմ դրա մասին։ Ինչի դու
Շուշին օկուպացված չհամարող վարչապետի տակածու կարասլնես, բայց տարածաշրջանում իրենց ազգային շահին հետամուտ լինող երկրի դեսպանը չի կարա գնա Շուշի։ Դու ումից ես հաշիվ պանջում։ Ես այն էլ չեմ, օքեյ չեմ տալի, ես դաբրո չեմ տալիս դրան, բայց հատկապես արտգործ նախարարության աշխատող ես, չէ։ Այդ որ գրում եք Հոլանդիայի համայնքը պատասխան է պահանջել գրողոսև ջահաննամից։ Որ ձեր ժեխերը, որ ձեզ Երևանում ժեխերը ձեզ ընտրել են, ու իրանց թվում Արցախներ մենակ խանգարում, հեսա Սյունիքն է կտան, էս է կտան, իսկ իրանք դες ժեխավարի կապրեն, դուք եք գա քաղաքում այտենց բան էլ, իրենց 5 star կքայլեք դիվիժենի կանեք, Թուրքի քաղաք կդառնա, արդեն դարձել է։ Ինչ պետք է Հոլանդիայի դեսպանը ամաչի կամ Հունաստանի դեսպանը ամաչի։ Դուք Շուշին հանձնողին չեք գյուլում։ Հայ օլիգարխները ստեղ Մոսկվայում մեկը կա, ասում է Հայիթի օրինակը շատ վատ է, չի կարելի նման ձևով նյամ Սերժ Մերժած մարդիկ են։ Այն մեկը ասում է, ես գնալու եմ Արևմտյան Հայաստանում, իսկ քանի միլիարդ դոլար ինվեստմենտ անեմ։ Во-первых, այդ Արևմտյան Հայաստան չի։ Թուրքիան ջնջել է Արևմտյան Հայաստան հասկացությունը քարտեզներից, այդ կոչվում է Անադոլիա, Անադոլու։ Թուրքիա։ Գնում ես Թուրքիա ներդրում անես ում համար, կյանք։ Ում համար ես անում ներդրումը։ Ով է քեզ կլիզմ արել են աստիճան, որ դու գնում ես Թուրքիայում փող դնես։ Եթե 44 օր պատերազմի ընթացքում, ասա շատ լավ կոմենտ էր մեկը գրել։ 170 միլիոն մենակ գումարվեց, ու այդ 170 միլիոնը God knows where it is։ Մեկը չի գտնում մինչև հիմա։ Այդ 3 միլիարդը այն ժամանակ ինչ փախած մանգալի։ Չէր կարում Հայաստան մտներ, տեղը չգիտեր։ Տեղորոշման հատուկ քարտեզներ էին պետք։ Դուք դեբիլ եք, դուք անասուն եք, այդ ամեն ինչը որ անում եք, մի ասեք, որ դուք դա անում եք որպես հայ, հայրենասեր, ազգանվեր, ասեք, որ դուք թուրքի տակ պարկած եք, որ ձեզ դզում է թուրքի հարեմը, որ ձեզ դզում է Եվնու խլնելը։ Անզու, անողնաշար, հայ աղջիկներից, վերլուծաբաններից նեղացող, թուրքի հետ գործարք բռնող, ովքեր են ձեզ բզել, Ամերիկայի դեսպանը, բրիտանացին, ով է ձեզ ասում, որ դուք մի հատ տարականիշյայի ընդունեք ձեզ տեր ու տիրակալ։ Ինչի պետք է Հունաստանի դեսպանը հարգի ձեզ։ Ինչի պետք է Ադրբեջանում Հունաստանի դեսպանը հարգի ձեզ, եթե դուք բերել եք քաղաքում էրիկ եք ման տալիս։ Ասեմ Հունաստանի դեսպանը ինչ երկրի ներկայացուցիչ է։ Հեսա ես կարդամ, մեկ վարկյամ, այնալը կա։ Ախ, ես առանձլացել Հայաստանի մասին չեմ կարող խոսամ։ Հիմա կարդամ ես ձեզ, այս չգիտեմ երևում է, նայեք այս նկարին, լավ նայեք այս նկարին։ Աղջիկա։ Կոկո եթիմի թուլա, էրատույթ հետ միասին։ Ու մեկ էլ են օլիգարխները, որ երբեք չեն տեսել իմեջիմ լայվերի չեն, իրանք չգիտեմ։ Այտենց ասեց ուտում էր ինքը, էլի։ Շարունակի ուտելդ, դու չգիտես, չէ՞ ես ով եմ։ Կեր։ Սովից չսատկես հանգարց։ Iro Constantopoulou, a Greek heroine of the national resistance during World War II. Iro Constantopoulou, հույն հերոսուհի, երկրորդ համաշխարհայինի ժամանակ պարտիզանական ջոկատների ներկայացուցիչ կամ կռված պարտիզան է եղել։ Կարդամ եթիմի թուլ եք։ Ու լսեք, որ երբ որ դուք էրիկ եք քաղաքում ման տալիս, Հունաստանի դեսպանն է, Լյուբոյ դեսպան, դաժե Մալտայում Հունաստանի դեսպանը, 0.5 անձնավորությունը, կարա ոտով մաքրի ձեր վրա, ձեր սաղի, ձեր միլիարդների, ձեր ամեն ինչի վրա։ Կարդամ ինչ է հերոսը հույների համար ու ինչ է հերոսը ձեր համար։ Ու դուք որտեվ Մոնթեի մասին, Մանվելի մասին, Նժդեի մասին, Անդրանիկի մասին, հա, Դուշման Վարդանի մասին չեք ուզում լսել, չէ՞, իրանք գնացել են Արցախ են ազատագրում, հələ դրանց նայի։ Ու դուք Հունաստանի դեսպանի վրա եք մուննատ գալիս։ Iro Constantopoulou նրա անուն արձանագրված է հունական պատմության ժամանակակից էջերում որպես հոմանիշ, քաջության և հայրենասիրության։ Iro Constantopoulou-ն ծնվել էր մեծահարուստ Սպարտայի մեծահարուստ ընտանիքներից մեկում հուլիսի 16-ին 1927 թվականին։ 14 տարեկան էր, երբ 41 թվականի ապրիլին գերմանական բանակը գրավեց Հունաստանը և հաստատեց այնտեղ 3.5 տարի տևած բռնապետություն, որը ունեցավ կատաստրոֆիկ հետևանք Հունաստանում 100 հազարավոր զոհերով։
3.5 տարի է տևել նացիստական օկուպացիան։ Կոստանդնուպոլուն ավագ դպրոցի սան էր, երբ որոշեց միանալ պարտիզանական ջոկատ էպոն էր կոչվում, էպոնին, ու չնայած որ շատ երիտասարդ էր տարիքով, շատ ակտիվ մասնակից էր պարտիզանական գործողությունների եւ շուտով հայտնի է դառնում իր վտանգավորության աստիճանով։ Տեսեք, երբ որ սկսում եմ այսպես թեմատիկ բովանդակալից խոսալ, թիվը իջնում է։ Այսինքն, եթե սկսեմ մասնագիտորեն հանգիստ ձայնով ինչ-որ բաներ բացատրել, ոչ մեկ չի նայելու։ Մարդկանց զրելի է, պետք մի հատ նայեք թիվ։ Տեսեք ինչ կարևոր բան եմ կարդում, բայց իրանց պետք է ասեմ, այս ինչա, այն ինչա։ Սերիալային մտածելակերպ է։ Ուրեմն 44 թվականի հուլիսին այս դեռահաս աղջիկը առաջին անգամ ձերբակալվում է անվտանգային ջոկատների կողմից, այսպես կոչված, որովհետև այն ժամանակ հունական ոստիկանության մի մասը ամբողջապես համագործակցում էր գերմանացիների հետ օկուպացիայի ժամանակ ու հենց հույներն էլ իրան ձերբակալում բերում տալիս են գերմանացիներին։ Բայց առաջին անգամ լինելով, նրա հարգելով նրա հարուստ ընտանիքի պատմությունը, տենց արիստոկրատ ծագում եւ այլն, իրան այդ մի անգամը բան են անում, ազատում են։ Երկրորդ անգամ, արդեն 17 տարեկան, էլի ձերբակալում են, բայց այս անգամ այդքան էլ բախտավոր չի գտնվում, որովհետև SS-ը ուղակի գալիս այդ աղջկան վերցնում է հուլիսի 31-ին 44 թվականին, երբ որ ինքը մասնակից է դառնում, ուրեմն Վերմախտի կողմից երկաթգծով ուղարկվող զենքերի պայթեցման գործողությանը։ Իրեն վերցնում են ու կալանավորում են կոմանդատուր կոչվող, այսինքն այդպես բանտում են դնում ու 3 շաբաթ իրեն ենթարկում են կտանքների, որպեսզի ինքը ամբողջ պարտիզանական իրանց ամբողջ ցանցի անունները հերթով մատնի։ 3 շաբաթ նացիստների ձեռքը տանջվում է։ Այս Էրիկի դպրոցում իրան հերոս անվանող ուսուցիչները, ձեր տիրոջ մայրիկը, դուք դպրոցում ինչ դասեր եք տալիս вообще։ Այս պատմությունը կարդացեք երեխեքին։ Գերմանացիները փորձում են այնպես անել, որ ինքը ինչ-որ կաշառքի համաձայնվի ու մատնի իր ընկերներին, էլի չի ստացվում ու չստանալով որևէ ինֆորմացիա, իրան ուղարկում են սկզբում Խայդարի կոնցենտրացիոն ճամբար, Աթենքում է Խայդարին, իսկ սեպտեմբերի 5-ին 44 թվականին Կոստանդնուպոլուն 49 այլ բանտարկյալների հետ միասին բերվում է Կեսարյանի հրապարակ, Աթենքի կենտրոնում է եւ այնտեղ գնդակահարում են իրեն մյուսների հետ միասին եւ իրեն առանձինը իր ուրեմն գնդակահարությունը կատարվում ոչ թե ամբողջ խմբի հետ իրան առանձին կանգնացնում են ու քանի որ ինքը 17 տարեկան է լինում իրան կրակում են ուղիղ 17 փամփուշտներ բոլոր օլիգարխներին ու մնացած եթիմ անասուններին հայրենիք ծախող պասվիշեյցը մի հատ իրո Կոստանդնուպոլուի չափ դուք չկաք նոյեմբերի 9-ից մեր երկիրը բռնաբարում են, մեր հողերը պատառոտում են ու հանձնում են։ Հասկանում եք, մի աղջիկը ինչքան վտանգավոր է եղել, որ այդ այնց նացիստները սիմվոլիկ 17 հատ փամփուշտ, որ սա Աթենքը տեսնի, որ ոչ մեկ հանկարծ պարտիզանական գործունեության մեջ չներգրավվի։ Ինքը մահանում է 37 օր այն օրվանից առաջ, երբ նացիստները վայր են դնում զենքերը ու լքում են Աթենքը Հունաստանը որպես պարտված թշնամի։ 37 օր։ Բայց իրան պարզ չի եղել այն ժամանակ, ինչքան է տևելու այս պատերազմը։ Ինքը ոչ մեկի չի մատնել։ Այս իր արձանն է Աթենքում։ Խաչ։ Այս է իրական խաչը։ Այն նացիստները, որ կախում էին, այդ խաչը, որ տենց դնում էին, այդ խաչ չէր, սա է խաչը։ Ու դուք ինձ հեքիաթներ եք պատմում, իբր այնքան զարմանալի է, Արցախը, երբ որ ներկայացնում էի, ուղղակի սենց, ասում էի, որ հանձնում են։ Նույն մարդիկ Թավշյա անասուն իշխանության հետ
Գալիս էին հանդիպումների, գալիս գործարքներ են բռնում, ինչ որ ՀԴՄ-ներից էին խոսում, ինչ որ նախկիններ էին բողոքում, ինչ որ հեքիաթներ էին պատմում, որ հեսա ամեն ինչ փոխվում է։ Ու դե հիմա Արցախն է, դե в общем։ Չեն հավատում, ասում չեք հավատում Արցախը։ Հետո Արցախը գնում է, էլի էս լայվ անում պատերազմի ժամանակ։ Չէ, չեք հավատում։ Ասում Շուշին տալիս են, Շուշին հանձնել է։ Չեն հավատում։ Հանձնեց։ Հələ գերիներ ունենք, չգիտեն քանի հոգի են։ Անհայտ կորածներ ունենք, չգիտեն քանի հոգի են։ Զոհերին բերել են, թաքցրել են։ Մարմինները գցել են ինչ-որ պատվալներում։ Եռաբլուրը Ստեփանակերտի զինվորական գերեզմանը։ Մեծանում են ամեն օր։ Ու գալիս են ինչ-որ օլիգարխներ։ Ասում են եկել եմ ինվեստմենտ անեմ։ Где к чертовой матери ты будешь делать инвестментара? Հայաստանի տարածքում 1000, ես կասեի ավելի, այս պահին թուրք զինյալ կա, իմ երկիրը օկուպացված է, երկրում իշխանությունն է նստած, ընտրությունները կեղծած, այսօր էլ զոհված զինվորի հայր Գեգամ Նազարյանին ասֆալտին գցող։ Մի հատ եթիմ անասուն Լուծումը այս եթիմ անասունին այն բանից անելն է, եթե կա փող ունես, հայվան, այդ փողը ինչի չես դնում, ցույցի անես ժողովրդին։ Ռեսուրս ունես տանես Թուրքիա դնես, դու ռեսուրս չունես, մենք ոտքի կանգնենք, այս եթիմ անասունին հավաքենք տանենք, չի կարելի Դավաճանի հետ օրենքի լեզվով խոսել, չի կարելի Թուրքի հետ խոսալ օրենքով, Թուրքա ձեր Նիկոլը։ Ես չգիտեմ դուք Սերժ եք մերժում, Քոչյանից եք նեղացած, չգիտեմ ով որ գրողից եք ջանդավատ ռուսից եք նեղացած, ում փողերի վրա ով է նստած, Անգլիայի թագուհին է նստած, թե Պուտինի անձնական օգտագործման Կրեմլի հավաքարարուհին ով սաղի տակաժներին գիշերին ինչ որ բաներ է փսփսում, որ սաղ հայ ազգ որոշել է, որ ռուսն է մեղավոր։ Ոչ, եղեք ջան։ Հովհաննես Թումանյանի անխելք մարդու հեքիաթն է։ Մենք մեր ախելքությունից պրծնում ենք, պուպիզմից հասկանում ենք աշխարհի ամենահին, ամենախելացի, ամենալավ շախմատ խաղացող, ամենագեղեցիկ գեղանկարչությունը, ամենագեղեցիկ քրիստոնեական ճարտարապետությունը, տվող ազգը իր էշությունից սատկում է, մեռնում է, ունի իր տրադիցիոն Սիրած մեռնելու ձևը ու իր տրադիցիոն սիրած դահիճը Սիրմա թուրքի ձեռից մեռնի գնա էլի Կոնե ճապոնացու արժանապատվություն չունի խառակիրի անի Գնում է իրան ամենանվաստացրածի մոտ ասում է կարաս էլի նվաստացնես Դասական Ստոկհոլմյան սինդրոմը Ու ես պետք է սիրան ինչ-որ քաղաքագիտական վերլուծական չեմ կարող, ոչ ինտերվյու կարող դա ոչ վերլուծում ես այն ինչ որ աշխատում է ու ունի ինչ որ արատներ ու դու այդ արատներին ես անդրադառնում երեխեք չի աշխատում ոչ կոմայի մեջ ընկած է հասկանում եք ոնց որ Աշխարհն էլ բանակցում, գուշակցում, ով կոմատոս պարկացի կնոպկենով անջատում, թուրքը թե ադրբեջանցին։ Դե համար ես որ նայում եմ ինչ որ ինչքան էլ հարգում եմ, ել չեմ կարում հարգեմ, ինչքան հանդիպում եմ, չեմ ուզում էլ հանդիպեմ, ինչքան խոսում եմ, ել չեմ ուզում խոսամ։ Որտեղ որակական տարբերությունը այնքան մեծ է, ու հենց հույների հետ էլ համեմատելու եմ ձեզ։ Որտեղ հող կերեք Սատկեք ձեր անարժանապատվության մակարդակից, ես ես բան չեմ տեսել, երկրիտ կեսը թուրքը մտածել, 3 օր առաջ 2 տղա կորած, մեկին սպանակ, նրանք գարասը ես 3 միլիարդ եմ բերը Հայաստան, որ ինչ անես, մի գյուլի փող դիրարը, համախմվեք արա, համախմվեք, բոլորդ որոշում կայացրեք, որ Դավաճանը տեղ չունի երկրում,
բոլորդ պետք է այդ որոշումը կայացնեք։ Ու պատրաստ լինեք զոհաբերեք, այդ 3 միլիարդն են քեզնից փոկելու այդ որոշմանդ համար։ Տուր արա, տվեք այդ անասուն փողերը, թողեք Մոսկվայում, Լոնդոնում, արա հող բրկեք ձեր տիրոջ մայրիկը։ Խոսալու բան չկա, հասկանում եք, չկա սենց բան։ Ես երեք կարդում եմ ծագումով հրեա ամերիկացի հանգարցունաբերական մագնատի ինիցիատիվը Էրդողանի դեմ քաղաքական ինչ-որ ինիցիատիվա է կազմակերպում։ Հանուն իր հայրենիքի, երկու հայրենիքների ԱՄՆ եւ Իսրայել։ Որ հանգարց Թուրքիան չփորձվի Իսրայելի ուղությամբ ինչ-որ սխալ բաներ մտածի, հանգարց ու Երուսաղեմի մասին բաներ չասի։ Ես փնտրում եմ այդպիսի մեկ հայ մագնատ, կես, որը կասի ոչ մի թուրք չի կարա իմ Շուշիի մասին այտենց խոսա։ Չի կարա ոչ մի թուրք ասի, Զանգեզուրը պատմական ադրբեջանական հող է։ Ես արդեն Ադրբեջանում կառուցել եմ արևմտյան Զանգեզուրի միջանցքը, արևելյանն եմ ուզում կառուցել, բայց չար, գոյություն չունեցող, ծագում չունեցող, լեզու չունեցող, մշակույթ չունեցող, ինչ-որ գոյակցություն, որոնք իրենց անվանում են հայ, խլել են իմ Զանգեզուրը։ Ես այտենց մեկն եմ փնտրում, որը կասի չի կարա թուրքը այտենց խոսա իմ երկրի մասին։ Որտեղ դու իմ Շուշիի ձեռքդ կդնես, այնտեղ իմացի ես գալիս եմ Կոստանդինոպոլիսի հետևից։ Հույնը գնում է Կոստանդինոպոլիսի հետևից, ավելին ասեմ, շիան է գնում Կոստանդինոպոլիսի հետևից, ավելին ասեմ, սուննին է գնում Կոստանդինոպոլիսի հետևից։ Հայը չի գնում։ Ու ինքը չի հասկանում ինչա Կոստանդինոպոլիսը, բայց ասում է ես քրիստոնյա հայրենասեր մարդ եմ։ Ասում ես դե ասա Կոստանդինոպոլիսի դերը նշանակությունը քրիստոնեական էսկատոլոգիայի մեջ։ Իրան թվում է այդ ինչ որ հեռավոր։ Դուք Աստծուն եք այտենց հեռավոր համարում։ Մեկը վերջում իր ուզածով ալինելու, պրոստը կարելի է նենց անել, որ մենք չզողվենք էլի տարանքում։ Իսկ իրանք տանում են նույն ճանապարհը 15 թվին։ Հետո եկը գնա, այդ շուտով դռներ կծեցեն մի 100 տարի։ Ճանաչեք իմ ցեղասպանությունը, ճանաչեք իմ ցեղասպանությունը։ Դու ավ չես ցեղասպանվես արա։ Ոնց արա չցեղասպանվես, այդտեղից է սկսում։ Եղմար ոչ մի գեոքաղաքական վերլուծություն ես ձեզ չեմ ներկայացնելու, դուք արժանի չեք, դուք ձեզ նենց եք պահում, կարծես գիտեք, կարծես ինչ որ երկաթյա երաշխիքներ եք ստացել, որ Թուրքիան ձեզ տիրություն կանի, ամնոսն։ Ես կմեռնեմ, չկա սենց բան։ Իմ վերլուծությունը, պրիչոմ ոչ աստվածաբանական, ճիստ ռազմավարական ցույց է տալիս, որ Թուրքիան խորժակը հայի համար սնկուց ասում, լոզերը թափում է, սպանելու առումով եմ ասում, ոչ թե հետներդ աշխատելու, գործ դնելու։ Այս սրա համար լավ չեմ անում, որտեվ սաղուրը այս վիճակում եմ, ոչ չլացես, նայում ես սրանց, հանդիպում ես հետները, նայում ես, են որ սենց, են որ աստված ջան, մի հատ մատերիալ տուր հետ աշխատենք էլի, մի հատ անդիմությունն է չի խոսում։ Հայաստան դաշինք ասեց սա, Հայաստան դաշինք ասենք երեխեք, դուք հասկանում եք, որ դուք եք որ չեք միանում մեզ։ Ինչ-որ զորբայություն կա ձեր մեջ, ինչ-որ սենց անհասկանալի մի հատ որակ կա, որը մեզ փրկությունից հեռացնում է։ Ուր է ձեր միացյալ հայտարարությունները, ուր է ձեր ցույցերը, ուր են ձեր նորմալ ստատուսները։
Մենակ ինչ-որ վերևից գալիս է, սաղդ այդ մենակ այդ թեմաներով է գրում։ Էսա, երևի մարդիկ անկնկալում են, որ Արցախներ տվեցին, Սյունիքներ կտան, այսինչի կտան ու տենց կպրծնեն։ Այդտեղ են հույսները դրել, ես էլ այդ ինչ են ասում, I'm raining on that parade, հա, այդ պարադին ես անձրև եմ փչացնում եմ այդ նկարը, այդ իկոնան, հայի հետ լավ աշխատող խաղաղասեր թուրքի իկոնան ակազվեցի ես եմ փչացնում, իրանց ձեր չի տալիս, պես մարդկանց հետ աշխատել եմ, իրանց ձեռատալի թուրքի հետ աշխատել եմ, աշխատեք, ինչ անեմ, մենք ես նայենք գժվենք, խեղճ կոմիտասը ոչ թե երևի խենդանոցում փակվել էր, որտև գժվել էր, լսել էր, որ միակ խելքը գլխին մարդը ինքն է, միտեղ փակվել էր, այդ գժերը չգան ծնց իրա մոտ։ Այսքան երեխեք ջան, ուրիշ բաներ էլ կար, ինչ-որ տենց վերլուծականներ չի ստացվում, էլի, պրոստը չի ստացվում։ Ոստ այսօր նայում եմ Գեղամ Նազարյանին են տենց, ասֆալտին են փռել մլցեքը։ Ու Թուրքի հետ համագործակցած явно ծրագրավորված գերի ընկած լակոտին ման են տալիս քաղաքում որպես հերոս, որ մեր երեխեք ու մեր մարդիկ նայեն, որ ինչ։ Այս լացողը քո տիրոջ մայրիկային բանից անողն է, Արթուր Արուտունյան, անասուն։ Այս լացողը հայ աղջիկը քո տիրոջ մայրիկը, լացողը ով է։ Գնա քոպես ինչ չճանաչողներ կան, գնա իրանց հետ հաց զղտկվելու հայվան։ Ու սենց ամեն օր նայում եմ գժվում եմ։ Ուզում եմ հավատամ, որ ձյաձերը ինչ-որ պլանում են, բայց 3 տարի է հավատացել սպասել եմ, ասում ամեն անգամ ամեն ինչ արել են, որ հիասթափվում էլի։ Մինչև ես ինչ ամիս, մինչև են ինչ ամիս, մինչև են ինչ ամիս։ Եսի կարելի էր բոլորի խաղերը, բոլորի քարտերը խառնել, մինչև հիմա էլ կարելի է։ Բայց ոչ մեկ չի ուզում անի, բայց ում լսես իրանք տղամարդ են, քրիստոնյա են, քաջ են, հարուստ են, խելացի են, ամենակարող են, ամենափրկիչ են, ամենայեսին ինչ են։ You are nothing, իզվայց вас никак просто, էտեք դուք 2018-ից ով որ ես ամեն ինչին մասնակցել է, թույլատրել է։ Դուք եք մեղավոր այս ցեղասպանության համար։ Ոչ Հունաստանի դեսպանը, ոչ առավել ևս Նիդերլանդների դեսպանը։ Սա ձեր էշությունից ձեր տիրոջ մայրիկը։ Կրեք երեխեք ջան, ես գնամ այս ճիշտ չես ֆորմատը, երևի կասեն այս աղջիկը շատ ալացում կամ ջղային է, բայց դե ես հավատում եմ, որ մենակ սենց քո սրտի մտքի մեջ քո հայրենիքը շատ սիրելով դու իրան կարաս պահես։ Իսկ եթե թուրքը գրավի, չդադարես սիրել այն քարտեզով, որով որ Աստված տվել է, իմенно այն քարտեզով, մինչև Կոստանդինոպոլիս։ Այդ այնց է պետք սիրել, մնայուն կայուն։ Ու եթե ինչ-որ մեկը, ու ինչ-որ մեկի գործողությունը, ու ինչ-որ մեկի պահվածքը չի համապատասխանում այդ քարտեզին, ու այդ քարտեզի սիմվոլիզմին, իրանց պետք ասել, որ իրանք նիդահայ են, ու իրանք ճիշտ չեն, իրանք մաքուր չեն։ Տենց էլ կարելի է պահել հայրենիքը։ Վերջի վերջը Կոմիտասը ծնվել էր մի գյուղում, որտեղ 300 տարի արգելված էր հայերեն խոսել ու հայերեն ոչ ոք չէր դասավանդում։ Ես իմ տենց սպասենք մինչև Հարարատյան դաշտի գեղեցիկ մի արշալույս գա։ Բաչիկներ, պակա։